տեղեկություն տրամադրելու պարտականությունը։ Հայաստանի Հանրապետությունում տեղեկատվության ազատության մասինորենքը տարածվում է պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների, պետական հիմնարկների, բյուջեներից ֆինանսավորվող կազմակերպությունների, ինչպես նաև հանրային նշանակության կազմակերպությունների եւ դրանց պաշտոնատար անձանց վրա։ Տեղեկատվություն տնօրինողը պարտավոր է օրենքով սահմանված կարգով ապահովել տեղեկությունների մատչելիությունը եւ հրապարակայնությունը, իրականացնել տեղեկությունների գրանցումը, տրամադրել հավաստի եւ ամբողջական տեղեկություն, նշանակել տեղեկատվության ազատության ապահովման համար պատասխանատու պաշտոնատար անձին, տեղեկատվության ազատության ապահովման համար պատասխանատու պաշտոնատար անձի կոնտակտային տվյալները պետք է տեղադրվեն պաշտոնական կայքում գլխավոր էջի ակնհայտ տեսանելի մասում։ Համաձայն տեղեկատվության ազատության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 7-րդ հոդվածի 3-րդ կետի, եթե Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ եւ կամ օրենքով այլ բան նախատեսված չէ, ապա տեղեկատվություն տնօրինողը տարին առնվազն 1 անգամ հրապարակում է 13 խումբ տեղեկությունները եւ դրանցում կատարված փոփոխությունները հանրության համար մատչելի ձևով ինտերնետային կայքի առկայության դեպքում, նաեւ դրանով, որոնցից են օրինակ առաջին, հանրության համար իրականացվող իրականացման ենթակա աշխատանքները եւ ծառայությունները։ Երկրորդ, բյուջեն։ Երրորդ, գրավոր հարցումների ձևերը եւ դրանք լրացնելու վերաբերյալ խորհրդատվական ցուցումները։ Չորրորդ, աստիկացուցակները, պաշտոնատար անձանց անունները, ազգանունները, կրթությունը, մասնագիտությունը, պաշտոնը, աշխատանքի վարի հեռախոսային համարները, էլեկտրոնային փոստի հասցեները։ Հինգերորդ, աշխատանքի ընդունման կարգը եւ թափուր աշխատատեղերը։ Հայաստանի Հանրապետության կառավարության 1204M որոշմամբ, եթե տեղեկատվություն տնօրինողը որևէ հարցի վերաբերյալ հաճախ է ստանում հարցումներ, ապա պետք է դրան կամփոփի եւ տեղադրի իր պաշտոնական կայքում։ Պաշտոնական կայքը պետք է ունենա հաճախակի տրվող հարցեր կամ այլ համապատասխան բաժին, որտեղ հրապարակվում են պարբերաբար տրված միևնույն հարցերը եւ դրանց պատասխանները։ Պաշտոնական կայքում պետք է արկա լինի ուղարկել հարցում, դիմում կամ այլ համապատասխան բաժին, որտեղ պետք է լինեն տեղեկատվություն ստանալու մասին հարցում օրինակելի ձևերը եւ դրանք լրացնելու վերաբերյալ ցուցումները։ Ուշադրություն, անկախ բովանդակությունից տեղեկություն ստանալու բոլոր հարցումները պետք է պատասխանվեն հնգորյա ժամկետում, բացառությամբ հետեւյալ դեպքերի։ Երբ հարցումը չի պարունակում դիմողի անուն, ազգանուն, բնակության հասցե, քաղաքացիություն եւ ստորագրություն, պարզվում է, որ դրա հեղինակի ինքնությանը վերաբերող տվյալները կեղծ են։ Դա նույն անձի կողմից նույն տեղեկությունը ստանալու պահանջով վերջին 6 ամսվա ընթացքում ներկայացված երկրորդ դիմումն է։ Տեղեկատվություն տնօրինողը մերժում է տեղեկության տրամադրումը, եթե դա առաջին, պարունակում է պետական, ծառայողական, բանկային, առևտրային գաղտնիք։ Երկրորդ, խախտում է մարդու անձնական եւ ընտանեկան կյանքի գաղտնիությունը, այդ թվում նամակագրության, հեռախոսային խոսակցությունների, փոստային, հեռագրական եւ այլ հաղորդումների գաղտնիությունը։ Երրորդ, պարունակում է հրապարակման ոչ ենթական նախնական քննության տվյալները։ Չորրորդ, բացահայտում է մասնագիտական գործնեության պայմանավորված մատչելիության սահմանափակում պահանջող տվյալներ՝ բժշկական, նոտարական, փաստաբանական գաղտնիք։ Հինգերորդ, խախտում է հեղինակային իրավունքը եւ կամ հարակից իրավունքները։ Եթե պահանջվող տեղեկության մի մասը պարունակում է տվյալներ, որոնց տրամադրումը ենթակա է մերժման, ապա տեղեկությունը տրամադրվում մնացած մասի վերաբերյալ։ Բայց տեղեկության տրամադրումը չի կարող մերժվել, եթե դա առաջին, վերաբերում է քաղաքացիների անվտանգությանը եւ առողջությանը սպառնացող արտակարգ դեպքերին, նաեւ տարերային, ներառյալ պաշտոնապես կանխատեսվող աղետներին եւ դրանց հետևանքներին։ Երկրորդ, ներկայացնում է Հայաստանի Հանրապետության տնտեսության ընդհանուր վիճակը, նաեւ բնության եւ շրջակա միջավայրի պաշտպանության, առողջապահության, կրթության, գյուղատնտեսության, առևտրի, մշակույթի բնագավառում տիրող իրական վիճակը։ Երրորդ, չտրամադրելը բացասական ազդեցություն կունենա Հայաստանի Հանրապետության սոցիալ-տնտեսական, գիտատեխնիկական եւ հոգեվոր մշակութային զարգացման պետական ծրագրերի իրականացման վրա։ Իդեպ, դիմողը պարտավոր չէ հիմնավորել հարցումը եւ վերջապես, բացառությամբ օրենքով նախատեսված դեպքերի տեղեկություն տրամադրելուց հրաժարվելը կամ ոչ հավաստի տեղեկություն տրամադրելը, ինչպես նաեւ նույն օրենքով սահմանված կարգի այլ խախտումներն առաջացնում են օրենքով սահմանված պատասխանատվություն Հայաստանի Հանրապետության վարչական եւ քրեական օրենսդրությամբ սահմանված համապատասխան դրույթներով։